Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի համաձայն, քվեարկության կտրոնը ստանալուց անմիջապես հետո, ընտրողը մոտենում է հանձնաժողովի քվեաթերթերի և քվեարկության ծրարների տրամադրման համար պատասխանատու անդամին և ներկայացնում քվեարկության կտրոնը։ Ազգային ժողովի ընտրությունների ժամանակ քվեաթերթիկների և քվեարկության ծրարների տրամադրման համար պատասխանատու հանձնաժողովի անդամը ընտրողին տրամադրում է ընտրություններին մասնակցող յուրաքանչյուր կուսակցության մեկական քվեաթերթիկ և քվեարկության մեկ ծրար։ Պետք է իմանալ, որ ընտրողը չի կարող հրաժարվել բոլոր քվեաթերթիկները ստանալուց։ Ազգային ժողովի ընտրությունների ժամանակ ընտրողը ընտրություններին մասնակցող կուսակցություններից որևէ մեկին ընտրում է այդ կուսակցության քվեաթերթիկը քվեարկության ծրարի մեջ դնելու միջոցով։ Ազգային ընտրական ցուցակի թեկնածուներից որևէ մեկին ընտրելու դեպքում ընտրողն իր ընտրած կուսակցության քվեաթերթիկի երկրորդ էջում կենտրոնական ընտրական հանձնաժողովի սահմանված ձևով միատեսակ նշում է կատարում այն թեկնածուի անվան դիմացի քառակուսիում, որին կողմ է քվեարկել։ Ի դեպ, քվեաթերթիկը քվեարկության ծրարի մեջ դրվում է առանց ծալելու։ Քվեարկելուց անմիջապես հետո ընտրողը մոտենում է քվեատուփի մոտ ինքնասոսնձվող դրոշմանիչներ փակցնող և քվեատուփի համար պատասխանատվություն կրող անձին և նրան է հանձնում քվեարկության կտրոնը։ Հանձնաժողովի անդամը ստուգում է կտրոնում իր նախաձեռնությամբ կամ հանձնաժողովի այլ անդամի կամ վստահված անձի պահանջով կարող է ստուգել նաև ընտրողի անձը հաստատող փաստաթղթերը։ Ժողովի անդամը առանց քվեարկության ծրարը ընտրողից վերցնելու քվեարկության ծրարի կտրվածքի միջոցով քվեաթերթիկին է փակցնում ինքնասոսնձվող դրոշմանիշը, որից հետո բացում է քվեատուփի ճեղքը և ընտրողին հնարավորություն է ընձեռում քվեարկության ծրարը գցելու քվեատուփի մեջ։